Համանում լուրերը շրջանառվում, որ պատրաստվում է խոշագիր ստորագրել մի քանի ընդդիմադիր կուսակցություններով։ Այս կապակցությամբ ինչ կասեք, նման նախաձեռնությամբ հանդես եք գալու, արդեն երկխոսություններ կան։ Այո, վանացումները գնում էին կոնսուլտացիաները, հանդիպումները, ինչպես մենք հայտարարել ենք, որ ամսի 5-ից հետո մենք ուժերի հետ, քաղաքացիների հետ, քաղաքական ուժերի կուսակցությունների, բոլոր այն մարդկանց հետ, ովքեր իրականում մտահոգված են այս անտանելի իրավիճակի հետ, որը տիրում է Հայաստանը։ Եվ այո, սա բնականոն քաղաքական պրոցես է, որին մենք այսօր ականատես ենք։ Հնարավոր է համագործակցել նաև Ռոբերտ Քոչյանի հետ, հաշվի առնելով, որ արդեն 3 դատարան է որոշում կայացրած, որ նա ազատ կարձակվի։ Հնարավոր է իր հետ որոշակի քննարկումներ լինեն, այդ կապակցությամբ արդեն որոշակի գործընթացներ տեղի ունենան։ Ես հասկանում եմ ձեր ինչ եք ինձնանից ակնկալում, որ սենց մեծ ակնկալեմ Տիգին Զորաբյանի ասածը, մենք սենց սիրուն զագալով կեք, գնա անվանումներ, չգիտեմ ինչ սենսացիան, ստիպեմ ձեզ նորացման չուրախացնեմ, որովհետև շատ պարծ մի գաղափար գոյություն ունի, այն կոնսուլտացիաները, որոնք այսօր ընթանում են, իրենք ընթանում են միայն և միայն այն community-ների հետ, այո, որոնք ունեն որոշակի տեսլական այս կամ այն իրադարձությունների, այս կամ այն զարգացումների, թե ոնց պետք է մենք դուրս գանք, հասկանում եք, այստեղ խնդիրը մենք պետք է շատ կարևոր տարանջատում անենք։ Իշխանությունը փորձում է process-ները, որոնք Հայաստանում տեղի են ունենում, ներկայացնել որպես իշխանության կռիվ, իշխանության գալուկ։ Դա այդ տեղեկատվական ստի և տեղեկատվական մանիպուլյացիայի գործիքներից է, և բնավ տենց բան չկա, գոյությունը շատ պարզ մի հստակ գաղափար, ստեղ ոչ թե խոսքը գնում է, ով պետք է իշխանությանը, այլ խոսքը գնում է, որ այս կառավարությունը, որը չի կարողացել անել այն, ինչ ինքը պետք է անել, չի կատարել իր խոստումները, հասրել է իրավիճակին ահավոր երկիրը բոլոր առումներով, ինքը այո պետք է փոխվի։ Այստեղ շատ կարևոր կոնցեպտուալ տարբերություն գոյություն ունի։ Մենք փորձում ենք հա իշխանական այդ տեղեկատվական մանիպուլատորները մտցնեն որոշակի ստանդարտային սենս սահմանների մեջ, հա, չի ստացվի, որովհետև որքան էլ իրանք դա փորձեն, իրականությունը մնում է իրականություն, իրողությունը մնում է իրողություն, և հաշվի առնելով այս ամենը, մենք պետք է հստակ հասկանանք, որ այն process-ները, որոնք այսօր գեներացում են Հայաստանում, իրենք ունեն երկու հիմնական ուղղություն. Process, որը գեներացում է իշխանության կողմից, որը արդեն որ երրորդ օրն է պարզապես կառուցված է մանիպուլյացիայի, ստի, չգիտեմ, աբսուրդի վրա, և մի process, որը գեներացնում ենք մենք, իսկ մենք գեներացնում ենք հետևորդ process-ը, որ այն մարդիկ և քաղաքական ուժերը և մնացած բոլոր տահող, հա, մարդիկ, որ մենք հասկանանք, թե ոնց ենք մենք դուրս գալի ես իրավիճակից, և ինչու ոչ, կարող ավելի լավ մտքեր ունեն, մենք պատրաստ ենք լսել, մենք պատրաստ ենք ընկալել, միջալոց ընկալել և լսելու հետ կապը շատ կարևոր մի պահ կա։ Տեսեք, այս ժողովրդական լեզվով ասած, բոլորը սկսեց նրանից, որ իշխանությունը առերեսվեց իրականության հետ, ընկավ խուճապի մեջ և հետևություններ անելու տեղը, պարզապես հետևություն անելու տեղը, նա որոշեց գնալ ուրիշ ճանապարհով, քանի որ ինքը ունակ չի իրավիճակը շտկի, նա որոշեց գնալ ռեպրեսիվ ճանապարհով, և փաստացի Հայաստանում հայտարարվեց լայնածավալ քաղաքական հետապնդումների ժամանակաշրջան, սկիզբը մեկնարկը տրված է, որքան էլ իրենք փորձեն, համուզեն, ասեն, որ սենս չի, որքան էլ մեզ վիրավորեն, որովհետև նույնիսկ եթե կարդակ իշխանական պատգամավորների գրառումները կամ հայտարարությունները, բացի վիրավորանքներից, ստից և այս կիսանյարդային, հա, կրկին անգամ ասեմ, վիրավորանքներից ըստ էության լուրջ հակափաստարկ մեր բերված փաստերին չի բերվում, դա ցույց է տալի, որ առաջինը չունեն, երկրորդը բացի մանիպուլյատիվ մարդկանց ղեկավարելու, հա, որովհետև իրենք իրականում քաղաքացուն համարում են մանիպուլյացիայի սուբյեկտ, որ իրան կարան միշտ իրան կառավարեն, մանիպուլյա ամպագորգոր բառեր խոսեն, միջալոց դրա ցանկի մեջ նաև մտնում ես երրորդ օրը, երբ որ ցույց են տալիս Սարուկյանի տունը, Սարուկյանի, հա, դենք սեփականատերա,
տարբեր բիզնեսները, որոնք հանձնվել են կառավարիչներին, հա, այդ մտնում են այդ բիզնեսներն ու դա ինչի համար։ Իրանք այնքան չեն հարգում եւ չեն սիրում քաղաքացուն, որ փորձում են խաղան ամենա ծածրագույն մարդկային ինստինկտների վրա, այդ հարուստ, չգիտեմ, աղքատ, այդ եզրույթի վրա են խաղում։ Իրանք լուրջ եմ ասում, ի սրտե համարում են Հայաստանի հանրապետության քաղաքացուն նախանձոտ, իրանք տենց են համարում, իրանք տենց են տեսնում մարդում, նախանձոտ քյասիվ մարդ։ Մենք համարում ենք Հայաստանի քաղաքացուն արժանապատիվ, իրանք կարանտրուս կան դիմում։ Պարչունի մարդ ինչ ունես վածկունի թե չունի, նա պետք է ունենա արժանապատվություն, եւ ես համոզված եմ, ես գիտեմ, որ Հայաստանի հանրապետության յուրաքանչյուր չկանում արժանապատիվ մարդ։ Նվազագույնը ճնշող մեծամասնությունը, եւ չի ստացվի մարդկանց այդ ինստինկտների վրա կեղտոտ էս զզվելի լկտի խաղը խաղալ։ Պարոն Աբովյան, որքանով եք հավանական համարում նաեւ Հայաստանի հանրապետական կուսակցության ներգրավվածությունը այս ընդդիմադիր ուժերի։ Տեսեք, տարբեր ուժեր, ես քաղաքական կոռեկտությունից դուրս գալով եկեք անվանումներ չտամ, տարբեր ուժեր ունեն իրենց տեսլականը, ունեն իրենց ուղին, ունեն իրենց օրակարգը։ Այստեղ խնդիրը նրանումն է, որ այս պարագայում սխալը, երբ որ վերցում է, ես սկսում եմ տարանջատել սրա այդ նրա այդ 5-րդ 6-րդ, ճիշտ ասած ես այս պարագայում ոչ բան չեմ կարող պատասխանել շատ բարձր պատճառով, որովհետև տրամաբանությունը, որը գնում ես, որքանով տեղյակ եմ հանրապետական կուսակցությունը, ինքը որքանով ես մամուլից բանս տեղյակ եմ, իրենք ունեն իրենց ուրույն տեսլականը, եւ իրենք շարժում են ըստ իրանց ուրույն տեսլականը։ Ամենայն դեպս ես ոչ կոնտակտներից, ոչ բանից չեմ ստացել։ Այսինքն չեք փորձել իրենց հետ խոսել։ Չէ, տեսեք, ես ոչ թե փորձել կամ ներգրավել, շատ կարևոր Տիկին Գևորգյան, մի նյուանս կա։ Ներգրավելու խնդիր կանգնած չի, հասկանում եք, այ դուք շատ հետաքրքիր մի իրավիճակ ստեղծվեց, նույն այդ օգտագործվող մանիպուլյատիվ արտահայտությունները արդեն գծված են դաշտ, եւ դուք ստիպված ես ենթագիտակցաբար եք ներգրավել, ոչ թե ոչ մեկի չեմ ներգրավել։ Այսինքն ներգրավելու կամ չներգրավելու խնդիր չի, գոյություն ունի գլոբալ խնդիր։ Երկիրը իրականում, երկիրը բոլոր այն ֆրոնտերով վարի է գնում, եւ ամենացայտուն ապացույցը նաեւ, որ մինչ այսօրս մեր ոչ մի հնչեցրած փաստարկված մեր կողմից փաստերին ինչից է, տնտեսական կլինի, սոցիալական, որ տանուլ են տվել, մենք չենք ստացել եւ ըստեյության չենք էլ ստանա հստակ, նորմալ, առանց հիստերիա, առանց մանիպուլյացիա, առանց ստի պատասխան։ Եվ կրկին անգամ կրկնեմ, այո, լայնածավալ քաղաքական հետապնդումը, լայնածավալ, եւ երբ որ իշխանությունները խոսում են, շատ հետաքրքիր է, երբեք իշխանությունները յուրաքանչյուր իշխանությունով քաղաքական հետապնդում է իրականացնում, ինքը չի կարելի ասել, գիտեք ինչ կես քաղաքական հետապնդում եմ անում, փորձում եմ լրացնել, չէ, ինքը միշտ էլ գտնում է արդարանալու ինչ որ մի եզրույթներ, բարեր, ընդ որում հաճախակի այդ բարերը ինչքան անպագորգոր լինեն, կապ չունի, ապացուցված են, թե ոչ, իրենք պետք է լինեն անպագորգոր։ Ցայտուն օրինակներից մեկը, որ լայնացավալ պրեսինգ է գնում եւ լրացնելու process-ն, այն ինչքաների անք ասեն տենց չի։ Այ տեսեք, պարբերաբար գախնի փաստաթղթերը կամ թղթերը կամ, չգիտեմ, շինցու, հա, այդ սերոքսի թղթերը, բայց որոնք դե յուրե գախնի են եւ դե յուրը պետք է լինեն քրեական գործերի մեջ, չպետք է հանրություն ասանեն իշխանական նախարարների, պատկերացեք մակարդակը, միջոցով իշխանական պատգամավորների հայտնում են համացանցում, հիմա հարց, սա ճնշում չի, ով է տալիս։ Իրենք արդեն այնքան քրեական հոտված են իրենք իրենց գլխին փաթաթը, որ պարզապես ըստ երևույթի արդեն նահանջելու տեղ չի։ Մեկ իրենց հարցնի, դուք հասկանում եք ինչ եք անում։ Երբ որ ձեր պնդմամբ ինչ որ մի քրեական գործիք, ինչ որ միթուղթ հայտնվում է համացանցում, ես մենք հարց տվեցինք գլխավոր դատախազին, ասես թե մենք ենք որոշում ինչ հրապարակենք, բայց ստոպ, թե դուք եք որոշում, ո՞նց է հրապարակվում նախարարի կողմից։ Ասում այնքան ցայտուն է նախարար, արշավապահության նախարար, մենք օրական 10 մարդիկ են մահանում, հարյուրավոր կորոնավիրուսի վան թուղթ է հրապարակում։ Հասկանում եք, ինքը շատ այս պահերը իրենք բացահայտում են իրական թե նպատակները, թե մեխանիզմները ինչպես է մեր վրա ճնշում գործադրում։